Անցյալ կիրակի Ֆրանսիայում տեղի ունեցավ նախագահի ընտրության առաջին փուլը։ Մրցակցայինից դուրս մնաց Նախկին վարչապետ Ֆրանսัว Ֆիոնը։ Մայիսի 7-ին կայանալիք քվերկցանը կմասնակցեն կվարկության Էմանուել Մակրոնը եւ Մարին Լիպենը։ Լրಚಿնը ներկայացնում է Ֆրանսիայի աճ ազգայնական ուժերին։ Չնայած վերջին փա քա տեխնոլոգիաները չեն կօգտսնում հույսը, որ Մարին Լիպենը առաջին փուլում դուրս կմնա предпринимательից բայց դա դեղի չունեցավ քվերկության արդյունքներով մարին լիպենը երկրորդն է բայց նրա եւ առաջատար մակրոնի ստացած ցաների տարբերությունը մեծ չէ եւ այսօր ոչ ոք չի փորձում գوشակել մայիսի 7-ի քվերկության յոկը ինչպես герմանական թերթերից մեկի մեկտաբանն է դիպուկ նկարագրել ներկայում եվրոպան շունչը պահած սпасումը ֆրանսեի քաղաքական ընտրուսների վերջնարդունքին եթե ընտրուսներում հաղթի լիպենը եւ ձեռնամուխ լինի իր ծրագրի իրականացմանը ապա եվրոպան կկանգնի լուրջ փոփոխությունների առջեւ մեկտաբանները համարում են որ դա ամերիկյան ծրագիր է միացան նահանգների համար ավելի հարմար է ինչպես ասում են աշխատել եվրոպական երկրների հետ առանձին առանձին քան գործ ունենալ կոնսոլիդացված եվրոպական միության հետ գուցե պարադոքսալ հնչի Բայց այս իմաստով նույն մտածում ունի նաև Ռուսաստանը, որի համար եվրոպական կոնսոլիդացիան վերջին տարիներին ողակի դարձել է անտանելի գխացավանք։ Իհարկե, ֆրանսիաներն իրենք գոյորոշեն թեում են թե տալիս նախապատվությունը ազնիվիստ Լիպենին թե գլոբալիստ Մակրոնին։ Բայց փաստը, որ Ֆրանսիան կնγκնացի այդպիսի ընտրության արchev արդենիս որոշبان նշանակում է եւ ճափազանց խոսուն է։ Դա ոգայում է որ եվրոմայությունը բավական բարդ ժամանակներ է ապրում, այնքան որ Գերմանիայում ազգությամ թուրք քաղաքացիներին բաստեքստով խորհուրդ են տալիս վերադառնալ իրենց պատմական հայրենիքը։ Էթնոմշակութային հանդուրժողականության դարաշրջանը Եվրոպայում կարծես ավարտվում է։ Եվրոպական երկրները ավելի ու ավելի են վերադառնում պետական եւ ազգային souverenության ավանդույթներին։ Տերևն ու արժեքների վերագնահատում, որը մեզ հետ է գրում է բացարապես միառումով։ Ինչն որ ընկալումներ կարող է դա իհայտ բերել Արցախի հարցի շուրջ։ Այս իմաստով անցնող շաբաթը փորձություններ հատկապես հակարակորդ երկրի համար։ Նախ Մարին Լիպենը հայտարարեց, որ Արցախյան խնդրի լուծման ամենաօպտիմալ տարբերակը կլիներ Արցախի միավորումը Հայաստանին, ապա ցեղասպանության զոհերի ողեկոչման Արողոցանը մասնակցելով Էմանուել Մակրոնը ողջապես հայտարարել է որ Արցախի հարցում իր դիկորոշման մասին խոսում է ֆրանսահայ համանքի միջոցառմանը իր մասնակցությունը։ Այնուհետև նա ասաց, որ չանքեր չի խնայի, որպեսզի հասնի Արցախի խաղարկավորման։ Ադրբեջանական կողմի համար դա չափազանց անսպասելի էր։ Անսպասելի էր նաև հերացող նախագահ Ֆրանսัว Օրանդի հայտարարությունը, որով նա ի վերս մեկ անգամ վերահաստատեց, որ խնդիրը ռազմական լուծում ունի։ Այս հայտա, հայտարոստները Բաքվում հիստերիա են առաջացրել։ Պետական ողջ քարոշը մեքենան լծվել է Ֆրանսիայի նախագահի տեխնացուներին անվանարկելու գործին։ Թե Մակրոնը, թե Լիպենը համարվում են ըստ ադրբեջանական կողմի ֆրանսահայ համանյացի գործակալներ։ Այդ աղբուկը եւ աղագը, սակայն Արազդանում է մի կարևոր շեշտադրմամբ։ Բանն այն է, որ պաշտոնականին մոտ տեսակետներ արտահայտող հաքին ազգ կայքը բարձրացնում է ՀԱԿ-ի Մինսկի խմբի ամանահագահությունից Ֆրանսիայի հերաշման հարցը։ Որքանով է դա լուրջ մի կողմ թողնենք, խնդիրն ավելի խորքային է։ Բանն այն է, որ Ֆրանսիայում նախագահական ընդդրապայքարի Մեկնար արդեն տրված էր եւ parzer որ Ֆրանսուয়া Օլանդը երկրորդ ժանգետով չի առաջադրվելու երբ նա Ելիսեյան պալատում ընդունեց Իլհամ Ալիևին։ Հակառակորդի քարոշավ մեխինան դա ներկայացրել է որպես Ադրբեջանի դիվանագիտական հաղթանակ։ Ֆրանսիան, իհտպես է մյուս խոշորությունները խիստ ավանդապաշտ է արտակին քաղաքականության հարցերում։ Նման դեպքերում նախագահի ազնվորությունը գրեթե երկրորդական նշանակություն է ստանում։ Կոնկրետ լեռնային Ղարաբաղի հարցի դեպքում թե Մարին Լիպենը թե Մակրոնը իրենց տեսակետներ արտահայտել են, բայց անկախ այն բանից, թե ով կընտրի վրացիայի նախագահի պաշտոնում, Արցախի հարցի վերաբերյալ Ֆրանսիայի տեսակետը չի փոխվի։ Այս առումով Բաքվի հիստերիան անհասկանալի է, կամ ավելի ճիշտ, շատ հասկանալի է այն իմաստով, որ Արցախի անկախության կամ Հայաստանի վերամիավորման գաղափարը, եթե դարձել է Ֆրանսիայի նախագահական ընտրությունների թեման ուրեմն այն նաև եվրոպական դիվանագիտության օրակարգի հարց է։ Լիպենը եւ Մակրոնը միայն հրափարականները, այն ինչ կա իրականում։ Իսկ դա Իլհամ Ալիեվի արտաքին քաղաքականության վիասկոյի վար ապացույցն է։ Ահա ադրբեջանական հիստերիայի պատճառը դա է։ Իրադարձությունները այս ֆոնին Բաքվի մամուլի հերթական Հստիրան վերաբերում է նաև Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությանը։ Խնդիրը նրանում է, որ վերջին ժամանակներս ադրբեջանական մամուլը լայն շրջանառության է դրել այսպես կոչված դիրգամ ասկերովի հարցը։ Խոսքը վերաբերում է 2014 թվականի ամրանը Արցախի Շաումենի շրջանում վնասազերծված դիվերսիոն հետախուզական խմբի Աթամ դիրգամ ասկերովին որը Լեռնային Ղարաբաղի հա Հանրապետության Արաչինացյանի դատարանի կողմից դատապարտվել է ծմահ բանդարկության։ Ադրբեջանական քարոշությունը վերջին ժամանակներս փորձում է հավասարության նշան դնել դիվերսանդ Դիլգամ Ասկերովի եւ Բելարուսում ձերբակալված եւ Ադրբեջանին աթանձված բլոգեր Լապչինի միջեւ։ Հարցին խիստ պատասխանելու Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացիչ Մարիա Զախարովան որը հայտարարել է որ ադրբեջանական մամուլում դիլգամ ասկերով է, վերաբերալ հ հրաապարակումները parzapes ես մեջբերում եմ այդ արտահայտությունը բռիություն է եւ ինքը ցանկություն չունի այդագայում շփվել ադրբեջանական այն լարագրողների հետ ովքեր քննդրի ներկայացնում են այդ կտրվածքով այս ֆոնին դեղեցությունը տարածվել ադրբեջանի հայաստանի եւ ռուսաստանի արտաքին գործերի նախարարների հանդիպման մասին մինչև վերջին պահը այդ հանդիպման հավանականությունը կասկածելի էր։ Մի քանի օր առաջ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը տարածել էր աշտոնական հաղորդագրություն, որ կա փոխմբռնում նման հանդիպում կազմակերպելու եւ Արցախի քննիրը քննարկելու մասին։ Բայց երբ հայտնի դրն են դեսնական ժամկետների օրակարգ այդ մասին վրացուցի դեղեցություն կհայտնվի։ Այսօր հայտնի է դարձել, որ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի միջնորդությամբ Մոսկվայում սկսվել եւ այս պահին ուժ է ընդառնում են Լավրովն ալբանցիան Մամելդերով բանակցությունները։ Այս պահի դրությամբ հայտնի հաղորդագրությունները բավական սուղ եւ հակիրճ են։ Ներկայ դրությամբ հայտնի է որ հանդիպումը ընդնանում է փակ դռների ետևում առանց լրագրողների մասնակցության եւ քննարկում են լեռնային Ղարաբաղի ցարքավորման հետ կապված հարցեր։ Ինչպես փոխանցել է Ռուսաստանի Ռիանովոստի գործակալությունը, հանդիպման առանցքային թեման է անցյալ տարի Վեննայում և Սանկտպետերբուրգում ձերբերված համաձայնությունների կատարման շուրջ գողմերի պատասխանատվության քննարկման հարցը։ Ինչպես հայտնի է, անցյալ տարի ապրիլյան Քարոռիա մարտական գործողություններից կարոր հետո նախ Վեննայում, ապա Սանկտ Պետերբուրգում տեղի ունեցավ Ադրբեջանի եւ Հայաստանի նախագահների հանդիպում, առաջին անգամ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների արտաքին գործերի նախարարների հովանու ներկո, այնուհետև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի նախաձեռնությամբ։ Ինչի մասին է խոսքը, բազմիցս կրկնվել է անցած 1 տարվա ընթացքում։ Վեննայում եւ Սանկտ Պետերբուրգում կողմերը քննարկել են հակամարտության գոտում հետաքննության մեխանիզմների ներդրման եւ հարադարի խախտման համար պատասխանատվության հարցերը, որին պետք է հետևեն քաղաքական քննարկումները։ Անցած ավելի քան 1 տարում ադրբեջանական կողմը mashtapes torpedaharele Վեննայի եւ Սանկտպետերբուրգի համաձայնությունները այս բሔդրության շփման գծում միջադեպերի վերահսկողության մեխանիզմներ ներդրված չեն չի իրականացում mashtaditarkum, իսկ հայկական կողմը մշտապես բնդել է, որ քաղաքական քննարկումներ չեն կարող լինել, քանի դեռ շփման գծում իրավիճակը կայունացած չէ։ Դժվար է ասել, թե Մոսկվո-մոսկովյան հանդիպումը Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության նախաձեռնությամբ ինչ արդյունքների կարող է բերել, ակնհայտ է մեկ իրողություն՝ դա այն է, որ ԵՀ կումիսկի խմբի համանահագահ երկրները Ռուսաստանի Դաշնությունը Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան միանշանակորեն հայտարարում են որ Արցախի խնդիրը ճունի ռազմական լուծում կողմերը պետք է կատարեն ոչ այդ ստանձնած պարտավորությունները որը հնարավորություն կտա սկսել քաղաքական քննարկումներ գտնելու բոլոր կողմերի բավարարող եւ համապարփակ լուծում որը կնպաստի արավային կովկասում խաղաղության եւ քայունության հաստատման եւ ժողովուրդների միջեւ փոխադարձ գաբերի ամրապնման ու հետագա համագործակցությանը պետք է սպասենք իրադարձությունների հետագա զարգացմանը ակնհայտ է որ արցախի խնդիրը միջազգային առումով ընկալվում է որպես ինքնորոշման իրացման խնդիր ինչի մասին Եշպես քիչ առաջ ասացածի վկայում են Ֆրանսիայի նախագահի տեխնազուների հայտարարությունները, ինչի մասին հայտարարել են ավելի վաղ 5 անգամ ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահա երկրների առաջնորդները եւ խաղաղության եւ կայունության հաստատման այս տարածաշրջանում։ Այլ ընտրանք ունի, իսկ խաղաղության, անվտանգության եւ կայունության հաստատման միջազգային ճանաչումն է։ Մտելուն են մայս անտոները մտնում է շուշիի ազատագրման 25-ամյակը եւ պետք է հույս ցահել որ քառորդ դարհետո այն ինչ որ հայկական զինուժ իրականացրել է մեծ բարտադրված պատերազմը գտնի իր քաղաքական ամրագրումը համապարփակ կարգավորման համաձայնագրում